Հարցս ուղղված է կառավարության ղեկավարին, Մեծարգու պարոն վարչապետ, հունվարի 26-ին ձեր այցելության շրջանակներում Թբիլիսիում ստորագրվեց հայ-վրացական ռազմավարական գործընկերության մասին համաձայնագիր։ Դուք այդ համաձայնագիրը գնահատեցիք հայ-վրացական հարաբերությունների հանգրվանային իրադարձություն, և նշեցիք, որ այս ձեռքբերումը վերջին մի քանի տարվա մեր համատեղ ջանքերի և աշխատանքի արդյունք է և արտացոլում է մեր ընդհանրություններն ու նպատակասլացությունը։ Իսկապես, հայ-վրացական հարաբերությունների Հայաստան-Վրաստան փոխհարաբերությունների համար սա կարևորագույն ձեռքբերում է, աննախադեպ, հատկապես այն տեսանկյունից, որ մեր տարածաշրջանում Վրաստան-Ադրբեջան և Վրաստան-Թուրքիա հարաբերությունները մշտապես գնահատվել են որպես ռազմավարական, իսկ Վրաստան-Հայաստան հարաբերությունները գործընկերային։ Հիմա այս համաձայնագրով սկիզբ է դրվում Հայաստան-Վրաստան փոխհարաբերությունների ռազմավարական բնույթին։ Հարցս հետևյալն է. ինչպես եք ընդհանուր առմամբ գնահատում այս համաձայնագիրը, և ռազմավարական հարաբերությունների ներկապնակում դուք ինչ հնարավորություններ եք տեսնում, ինչը կարելի է և հնարավոր է արտահայտվել ազգային ժողովի ամբիոնից։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Թորոսյան հարցի համար, և այո, ես կարծում եմ, որ դա շատ կարևոր փաստաթուղթ է, որը մենք ստորագրեցինք Վրաստանի վարչապետի հետ, և ես նաև ուզում եմ Իրակլի Ղարիբաշվիլին շնորհակալություն հայտնել այդ արդյունքի համար, որովհետև իսկապես վերջին տարիներին մենք շատ ինտենսիվ աշխատեցինք քաղաքական այդ բովանդակությունը մեր հարաբերություններում ստեղծելու համար, և համոզված եմ նաև, որ նոր կառավարության և նոր վարչապետի հետ մենք նույն ոգով կշարունակենք, և Վրաստանի հետ մեր հարաբերությունները իսկապես շատ կարևոր են, և մենք ռազմավարական ընկալում ունենք, և նաև Վրաստանը այսպիսով մենք փոխադարձաբար ենք այդ ընկալումը արձանագրում։ Եվ եթե փաստաթղթի տեքստին ծանոթացել եք, իսկ համոզված եմ, որ ծանոթացել եք, տեսել եք, որ այնտեղ ըստ էության բոլոր ուղություններով համագործակցությունը խորացնելու մտադրություն է արտահայտված։ Դա հռչակագիր է, մտադրություն է, որը դեռ պետք է իրագործվի։ Իհարկե, նաև պետք է արձանագրել, որ մեր առևտրաշրջանառությունը Վրաստանի հետ էականորեն աճել է, և մենք նախորդ տարի, եթե հիշողությունս չի դավաճանում, մի միլիարդ դոլարից անցել է մեր առևտրաշրջանառությունը, ինչը իմիցիալոց ես հիշում եմ, որ մենք այդ խնդիրը որպես նպատակ ձևակերպել էինք Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեի օրոք մեր աշխատանքների ընթացքում, և ուրախ եմ, որ ահա այդ նպատակը, այդ թիրախը հաղթահարված է, և իհարկե շատ մեծ պոտենցիալ կա իրականում։ Եվ ինչ նկատի ունեմ, որ տարածաշրջանային առումով նաև շատ կարևոր մենք արձանագրում ենք արել, տեսեք, երբ որ մենք խոսում ենք մեր քաղաքականությունների լեգիտիմության մասին, ընդհանրապես այս արտաքին միջավայրի հետ կապված մեր խոսույթը, էլ եմ ասում, անընդհատ առաջին մի անգամից ընկալվում է Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հետ կոնտեքստում, և դա հասկանալի է, բայց համատեքստը այդտեղ շատ ավելի լայն է։ Մենք արձանագրեցինք, որ Վրաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության վերաբերյալ մեր հստակ դիրքորոշումը և վերաբերմունքը։ Վրաստանը իր հերթին արտահայտեց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ իր հստակ վերաբերմունքը։ Սրանք ըստ էության, գիտեք, ինչ-որ առումով նոր խոսույթներ են, որոնք թվում է, թե ուղղակի նախադասություն է, բայց այսպիսի նախադասություններն են, որ բացում ենք
կամ նման նախադասությունների բացակայությունն է, որ նեղացնում կամ փակում է համագործակցության հետագա ճանապարհը։ Հիմա մենք այդ ճանապարհը բաց է եղել միշտ, բայց իմ կարծիքով հիմա այդ ճանապարհը ավելի ընդարձակ է եւ ավելի մաչելի։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պատասխանի համար։ Ես նաեւ ուզում եմ նշել, որ փորձագիտական շրջանակներում որոշակի հորետեսություն դիտվեց համաձայնագրի ստորագրումից 2-3 օր անց վարչապետի փոփոխությունը Վրաստանում, բայց ես համոզված եմ, որ այնտեղ տեղաշարժը վարչապետի պաշտոնում նույն թիմի կազմում, նույն տրամադրությունների եւ նույն մտածողություն կրող մարդկանց միջև է, եւ վստահ եմ, որ գործունեություն կծավալվի այս ռազմավարական համաձայնագրին ընթացք տալու, եւ դա չի խաթարի եւ չի նսեմացնի ստորագրված համաձայնագրի նշանակությունն ու բովանդակությունը։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, նախ պիտի գծեմ, որ Վրաստանի իմ գործընկերը Իրակլի Ղարիբաշվիլին զբաղեցրեց Վրաստանում կառավարող կուսակցության ղեկավարի պաշտոնը։ Երկրորդը, կառավարության կազմում երկու փոփոխություն է տեղի ունենում՝ վարչապետի եւ պաշտպանության նախարարի։ Եվ այդ փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության եւ Վրաստանի կառավարության միջև ձևավորված եւ ձևակերպված փաստաթուղթ է։ Այսինքն, նկատի ունեմ, իհարկե, ելի եմ ասում, հասկանալի է, որ վարչապետ Ղարիբաշվիլի անձնական ներդրումը շատ մեծ է այդտեղ, բայց մյուս կողմից ես չեմ կարծում, որ ինչպես ես, այնպես էլ վարչապետ Ղարիբաշվիլին կամ ընդհանրապես որևէ երկրի վարչապետ կոնտեքստից կտրված կարող է գործել։ Եվ իհարկե մենք տրամադրված ենք այդ ստորագրված փաստաթղթի դրույթները հնարավորինս էֆեկտիվ իրագործելու։ Շնորհակալ եմ։